Миста Лайн, Гамов Джуж, Патмакан Ахпюриц. Пан Геворхян, ձեր խմբակցությունից Արթուր Խաչատրյանը օրեր առաջ իր ելույթում նման մի բան է ասել, մեջբերում եմ. Շատ լավ, եկեք լինենք կառուցողական, եկեք միասին կառուցենք, որոշենք ինչ ենք կառուցում. Մենք ասում ենք Հայաստանը թշնամիներով շրջապատված պետություն է, կառուցենք բերդ, դուք ասում եք կառուցենք մաքսակետեր. Միշտեր քիչ առաջ դուք ձեր ելույթում մի այսպիսի միտք հնչեցրիք, պարոն Գևորքյան. Մենք պետք է առաջարկենք և խրախուսենք տարածաշրջանային համագործակցության մեզ համար ավելի խորը և նպաստավոր օրակարգ, օրինակ խնդիր դնենք Հայաստանը դարձնել տարանցիկ երկիր։ Տարանցիկ երկիրը ես պատկերացնում եմ մաքսակետերով։ Հիմա խնդրում եմ պատասխանել, ստանձնելով տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը, դուք, որպես Հայաստան դաշինքի ներկայացուցիչ, խմբակցության ներկայացուցիչ, և հաշվի առնելով այն, որ ձեր խմբակցության անդամը հակասություն է տեսնում այս երկու օրակարգերի միջև, այսինքն տարանցիկության և մաքսակետերի, որ օրակարգին եք նախապատվություն տալու, բերդ թե մաքսակետ կառուցելու օրակարգին? Տիկին Ղազարյան, ինձ թվում է իմ գործընկերը, երբ որ նմանատիպ շեշտադրում էր անում, առաջի հերթին նկատում էր անվտանգային խնդիրները պետության ներսում. Ես խոսում եմ ավելի շատ տնտեսական համագործակցության, տարբերությունը դրանում է. Իսկ այն, ինչ որ ես իմ ելույթում նշեցի, դա նաև մեր նախընտրական ծրագիրն էր, որ արտացոլված էր, և այսօր ձեր գործընկերներից մեկը նաև առավոտյան ներկայացնում էր այդ ելույթները, այսքանը։ Արձագանք. Շնորհակալ եմ պարոն Գևորքյան պատասխանի համար, մենք ձեր նախընտրական ծրագիրը կարդացել ենք և ճշգրտորեն կրկնում եք այն, ինչ ասել եք, թե նախընտրական ծրագրում, թե նախընտրական ծրագրից առաջ ձեր հրապարակային հոդվածներում, սակայն ես կարծում եմ, որ պետք է մենք փորձենք միասին արձանագրել հնարավորության դեպքում, արդյոք մեր տնտեսական համագործակցության և անվտանգային օրակարգերը մի միայն հակադրելի են, թե հնարավոր են նաև համադրել։ Ես կցանկանայի, որ դու կանրադառնաք սրան, բայց ես նորից ելույթում կանրադառնամ ավելի հանգամանալի ձեր նշած թեզերի, շնորհակալություն։ Ներսում բառացիորեն պետք է լինի համադրելի։ Վերջ, պարոն Գևորքյան։